հիմա ենթադրենք, տեսեք, այստեղ ինչ որ մենք անում ենք, մանավանդ Հայաստանում, ինչ որ անում են հանուն երեխաների գործունեությունը, եւ երբեմն չանելն էլ կապված է լինում երեխաների ապագայի նկատմամբ որոշակի հուսահատական դրսևորումներով։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ինչ ենք ասում։ Ասում ենք, հարգելի քաղաքացիներ, եթե ձեր երեխաները, մեր երեխաները կհիվանդանան, Աստված չանի, տնիստեղից հեռու։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ձեր երեխայի բուժման ծախսերը կհոգա։ Ինչի համար ենք սա անում, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ավելի քիչ լինեն հնարավոր ռիսկերի մասին, որովհետև կարծում եմ հայկական ընտանիքներում եւ օջախներում այս բանը, այս օրակարգի շատ մեծ հարց է, վայ, բա որ երեխեն հիվանդանա, ինչ ենք անելու, ոնց ենք անելու, բա փող կա, բա փող չկա, այս փողը դնենք, պահենք, որ հանկարծ տենց բանը լինի եւ այլ, մենք ասում ենք, այս մի հոգսը, սիրելի քաղաքացիների, ձեզնից վերցնում ենք, այդ մի հոգսը վերցնում ենք, որպեսզի դուք այլ ուղություններով մտածելու, ստեղծագործելու, ինչ որ բան ձեռնարկելու համար ավելի շատ ժամանակ, ավելի շատ էներգիա, ավելի շատ տրամադրություն ունենաք։ Ես ձեզ հետ համաձայն եմ, պարոն ջան Ջուղազյան, զուտ, բայց վերջին մեկ տարվա ընթացքում տնտեսության ոլորտի ներկայացուցիչների հետ քննարկումների ժամանակ ես միշտ մի այսպիսի նյուանս եմ ավելացնում, որ այնուամենայնիվ կան շատ լուրջ տնտեսական գործոններ, որոնք որևէ բանաձևով հնարավոր չէ չափել։ Դա ենթատեքստ է, դա քաղաքական բովանդակություն է, դա հանրային բովանդակություն է, դա ինչ որ առումով նաև հոգևոր և մշակութային բովանդակություն է, եւ ես համոզված եմ, որ այս կարգի որոշումներով մենք խթանում ենք Հայաստանի Հանրապետությունում ստեղծագործական միտքը եւ հնարավորություն ենք տալիս, որ այդ ստեղծագործական միտքը աշխատի հնարավորինս լայն շրջանակում եւ իհարկե մտավախությունները եւ կանոնները, որոնք մենք ունենք, այդ կանոններին նույնպես պետք է շատ ուշադիր լինենք, և կապիտալ ծախսերի էֆեկտիվ իրականացումը մեզ համար մնում է առաջնահերթություն։ Այդ 62 միլիարդից մի մասը մենք կծախսենք, արդեն ծախսում ենք զինվորականների աշխատավարձի բարձրացման վրա, մի մասը ուսուցիչների աշխատավարձի բարձրացման վրա, մի մասը նվազագույն աշխատավարձի բարձրացման վրա, մի մասը առողջապահական ծախսերի վրա, բայց մենք այսօր եւ հավելյալ մասից եւ բյուջեի մեջ արդեն բյուջեի հատվածում ունենք կապիտալ հսկայական ծախսեր, որոնք մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի իրականացվի եւ իրականացվի բարձր մակարդակով։